Ուրեմն ով հիմա ինձ նկարում է, թո ինձ նկարեն, տղաներ, դետության, ծարայության մեջ եք դուք, ով նկարում է, թո նկարի, բայց եթե հանգած մի հատ քաղաքացու, մի հատ զինվորի, ուսուցչի, բժիշկի, բանվորի, անգործի, խանութ բանի, իրավունքը խախտեք, դուք գործ կունենաք, ոչ միայն ինձ, առաջի հերթին ինձ և հետո Հայաստանի Հանրապետության դատարանի հետ։ Ես ձեզ հետ ապրելու եմ, ոչ թե մեռնելու, ապրելու եմ տեսնելու համար Գյումրիի, Շիրակի, Հայաստանի ապրելու եմ։